ծանոթ եք դուք Մայիս Նիկոլոսյանին։ Այո։ Որտեղ եք ծանոթ։ Դա ես այդ ժամանակ սովորում էի Մխիթար Սեբաստացի Կրթահամալիրում ավագ դպրոցում, այն ժամանակ գիմնազիա էր կոչվում, ավագ դպրոց չէր դեռ։ Ինքը տնորեններ եւ դասավանդում էր լեզու գրականություն։ Այդ ժամանակվանից ճանաչում եմ։ Միասին ենք աշխատել այստեղ։ Որտեղից է ճանաչվում։ Կրթահամալիրից, քանի որ ես ավարտել եմ այս Կրթահամալիրը, Մայիս Նիկողոսյանը գիմնազիայում եղել է իմ տնորենը նաեւ։ Դրանից հետո, երբ որ եկել եմ դպրոց աշխատանքի, Մայիս Նիկողոսյանը ավագ դպրոցներ ղեկավարում, այստեղ նաև դասավանդել եմ էկոլոգիա առարկան, նաև եղել է իմ տնորենը արդեն աշխատանքային վերումով Մայիս Նիկողոսյանը։ Այո, շատ վաղուց։ Որտեղ ես։ Ես 89 թվականից այստեղ եմ աշխատում, Մայիս Նիկողոսյանը այստեղ էր, մեր ավագ դպրոցի տնորենն էր, վարժարանի, այնուհետև ավագ դպրոցի շատ երկար տարիներ։ Ես ճանաչում եմ Մխիթար Սեբաստացի Կրթահամալիրից 1985 թվականից։ Երկար տարիներ աշխատել ենք միասին։ Ունեմ մեծագույն հարգանք։ Բացի հարգանքից շատ եմ սիրում Մայիս Նիկողոսյանին։ Նա ինձ ճիշտ գրագետ ու հաճելի լավ ընկեր է։ Ինչպես կնկարագրեք դուք նրան։ Դե ես ավելի լավ կլինի մի պատմություն պատմեմ նրա հետ կապված, երևի ըստ դրա կարողanak պատկերացնել, թե ես ինչպես եմ իրեն գնահատում։ Մենք որ քնություն տվեցինք, այն ժամանակ քնությունով էր։ Քնություն տվեցինք եւ անցանք գիմնազիա, հումանիտար բաժինն էինք ընտրել, այնտեղ կային երկու դասավանդողներ՝ Վարդանյան Ռուբեն եւ Մայիս Նիկողոսյան։ Մենք չգիտես ինչի, այդպես ստացվել էր, որ Մայիս Նիկողոսյանի դասարան էինք ընկել, բայց հետո պարզվեց, որ Վարդանյան Ռուբենի դասարանում երեխաների պակաս կա եւ պետք է մի քանի հոգի գնան այնտեղ։ Այդպես Տեր Նիկողոսյանը, չգիտես ինչի, որոշեց, որ այդ երեխաների թվում ես էլ պիտի գնամ Վարդանյան Ռուբենի դասարան, եւ ես շատ նեղացա իրենից, որ ինքը ինձ ուղարկում էր Ռուբեն Վարդ։ Չնայած հիմա դժգոհ չեմ, ես շատ շնորհակալ եմ Վարդանյան Ռուբենին, շատ սիրում եմ, բայց այդ ժամանակ ես նեղացա, որովհետեւ ինքը համարվում էր մեզ համար ամենա ուսուցիչ։ Խստապահանջ էր, բայց միևնույն ժամանակ շատ հանդուրժող էր։ Անգամ նկատողություն անելուց այնպես էր անում, որ դու քեզ սովորած իր հետ շփումից հետո ինչ որ բան սովորած էիր հեռանում։ Մայիսը շատ հետաքրքիր անձնավորություն է, ինչ որտեղ հիմա արդեն կարելի է ասել իմաստուն, լավ մտավորական է, կիրթ, կարդացած, հետաքրքիր մարդ։ Լավ ընկեր, լավ տնորեն, լավ մանկավար, երևի այդքանը։ Մայիս Նիկողոսյանը կիրթ, բարի, գրագետ, համբերատար, խելացի, ամենալավ բաներով ոշտված տղամարդ տնորեններից էր մեր։ Մեր բոլոր երևի դպրոցականների շրջանավարտների իդեալն էր որպես տղամարդու ու խորհրդանիշը։ Իսկ ինչով էր տարբերվում Մայիս Նիկողոսյանը մնացած տնորիններից։ Ինչով է տարբերվում։ Երևի թե Մայիս Նիկողոսյանը շատ յուրահատուկ մարդ է որպես մարդ։ Ու ես օրինակ Մայիս Նիկողոսյանը շատ լավ երգում է, շատ լավ ասմունքում է, ընդ որում Մշո Գորանի այդ երգը ես որպես այդպիսին հավանում եմ միայն իր երգածը, չնայած շատ լավ երգիչներ ունենք, ազգային այդպես երգիչներ ունենք, որոնք կատարում են, բայց միևնույն է, իր երգածը ինձ համար երևի թե յուրահատուկ է, չգիտեմ դրանով է առանձնանում։